Բաժիրականում գյումրեցիները չէ, կոնե ես չեմ բերել հաստատ Նիկոլ Փաշինյանին։ Բարոյականության դուք կարող եք ուղղակի ելնել ժողովրդից ներողություն խնդրեք, բայց այդ ներողությունը ես միջև այսօր որևէ մեկից չեմ լսել։ Հաջող ասում եմ, թող Սերժ Սարգսյանը կրակեր։ Ում վրա կրակեր, ձեր վրա։ Դուք էիք կանա, չտեղ։ Հետո ասեիք Սերժը մարդասպան էր, դրեց մեզ խպեց։ Մոտավորապես այն սկզբունքով են գնում, ինչը ժամանակին հայտարարում էր Փաշինյանը, չէ՞, ասում էր, եթե ես չեմ լինելու վարչապետ, այս երկիրը վարչապետ չի ունենալու։ Իմի ցավոք սրտի այդ Նիկոլները ավելի շատացան։ Քաղաքական տաշտում իրանք շատացան, հասարակության մեջ իրանք գրեթե չկան, բայց քաղաքական տաշտում այդ Նիկոլները ցավոք ավելի շատ են։ Եվ վերջին հաշվով վաղը մյուս օր, եթե Փաշինյանը գերեզման ունենա, ուսերունդները կան այդ գերեզմանի վրա, որոշակի կարիքներ հոգալու, պղծելու, քամին հաստատ ինչ-որ մի բան է տանելու է նույն Կարեն Անդրեասյանը և մյուսների գերեզմանին լծի։